Հայաշկնամենոր ուղերձերի շարք 11 նոեմբերի 2022 թվական։ Քո ճակատագիրը կարող է փոխվել։ Սիրելի բարեկամ, այսօր ուզում եմ քեզ հետ կիսվել Տեր Աստծո մի հրաշալի խոսքում, որը գրված է Երեմիայի մարգարեության 29-րդ գլխի 11-րդ խոսքում։ Որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ խորհում եմ Ձեր մասին, ասում է Տերը, բարություն խորհուրդներ եւ ոչ թե ճարիքի, որը պիսի ծես ապագա եւ հույս տան։ Ոսման Միասին ու շադրություն դարձնենք այս հրաշալի խոստման ամենասկզբում տեղ գտած, որով հետև բարի վրա։ Աստված հենց այնպես ոչ մի բարձի օգտագործում։ Օրինակ՝ մարտիկ հաճախ, բայց բառն են օգտագործում, որը նույնպես յուրահատուկ իմաստ է հաղորդում նախադասությանը։ Նրանք ասում են՝ դա լավ միտք է, բայց դու կարող ես դա անել, բայց համաձայն եմ քեզ հետ, բայց եւ այլն։ Այո, մենք հաճախ ենք լսում այդ բայցերը, եւ դրանք մեզ հուշում են, որ մարդն իրականում այնքան էլ չի հավանել մեր ասածը եւ հնարավոր է նաեւ բացարձակապես համաձայն չէ այն ամենի հետ, ինչը խոսել ենք։ Այս իմաստով, բայցը մի բառ եմ դառնում, որը հաճախ իր մեջ բացասական սահմանափակող ու քաջալերանք չփոխանցող ուղերձ է գրում։ Իսկ գուցե ոգեանքում այսօր հենց այսպիսի բայցերը է սփախվել այս փոքրիկ բառը կարող է մեծ ոգևորություն է սարեսնել եւ լավ սկսած ընթացք դdataPathի վիճակի բերել սակայն աստված երբեք չի ասում ես քեզ սիրում եմ բայց նա ասում է որովհետեւ ես գիտեմ այն մտածումները որ խորհում եմ քո մասին Հովանեսի ավետարանի 3-րդ գլխի 16-րդ խոսքը հրաշալի կերպով ամբողջացնում է Աստվածաշնչի եջերում իմ և քո հանդեպ Տեր Աստուծո ունեցած սիրո վերաբերմունքի էությունը։ Ընթերցենք Հովանեսի ավետարան 3-րդ գլխի 16-րդ խոսքը։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին Որդուն տվեց, որովհետև ով նրան հավատում է, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այս հատվածը մեរօրյա կործված եւ կործանվող աշխարում մեր դժվար կյանքի մեջ լույսի շողի նման ցաքեցնում է Հայր Աստծո եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի сера։ Այս հատվածը խոսում է իմ եւ քո կյանքում Աստծո այն միջամտության մասին, նա պատրաստ է իր օկնությունն ու շնորհքն ուղարկել քո կյանք, եթե միայն քո կենթանի հավատքի շնորհիվ ճանապարհ հարթես Տեր Աստուհամար։ Այս հատվածը բացատրում է մեր ուղերձի սկզբում իմ և քո կյանքին վերաբերող Տեր Աստծո հրաշալի խոստման, որով հետև բարի իմաստը։ Իրականում աննշան թվացող այդ word-ը կարող է արմատական կերպով փոխել քո կյանքի ընթացքը։ Աստծո ամեն ཐանկ ու սիրելի ծավակ, դու կարող ես ականչ դնել մարդկանց բայցերին կամ կարող ես այսօր լիարժեք կերպով հավատալ Տեր Աստծո, որով հետևի։ Իսկինչ կլինի, եթե հաստատուն որոշում կայացնես եւ թույլ տաս Տեր աստծուն փոխելու ճակատագիրդ, նա սիրում է քեզ, նա ցավում է քո կյանք այցելած յուրաքանչյուր դժվարության, քո ցախողումների եւ մարդկանց կողմից քեզ պատճառած վերքերի համար, նա ուզում է վերցնել քեզ իր зерքերի մեջ եւ հմուտ վարպետիպես փոխակերպել քեզ նմանացնելով իր падկերին դուլ կտաստ Տեր Հիսուսին իր վերականգնող ու փոխակերպող աշխատանքը սկսելու քո անձի հետ քո կյանքի համար նրա ծրագրերը բարորության ծրագրեր են եւ ոչ թե ճարիքի հիշիր որ դու աստծո հաճնես եւ աստված սիրում է քեզ շնորհակալ եմ որ դու գաս սիրով եւ աղոթքով ալման մանուկյան